դեկտեմբերի 13-ին Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում տեղի կունենա սիրված երգիչ երգահան Մուրադ Մշեցու ստեղծագործական երեկոն։ Մասնակցում են ազգային հայրենասիրական եւ հեղափոխական երգերի անզուգական կատարող Հայաստանի վաստակավոր արտիստ Ներսիկ Իսպիրյանը, Աղասի Իսպիրյանը, Արաբո Իսպիրյանը, Սահակ Սահակյանը, Գոհար Հովանիսյանը, Կարեն Մշեցին, Մարինե Մուրադյանը, Արա Այվազյանը եւ Տարոնցիներ ազգագրական երգիպարի համույթը։